Պետք է ավելացնել այնպիսի միջոցառումների թիվը, ինչպիսին է «Վերադարձ Արևմտյան Ադրբեջան» մարդու իրավունքների գերակայության երաշխիք թեմայով միջազգային համաժողովը։ Այս մասին ասում է հայտնի թուրք պատմաբան պրոֆեսոր Իլբեր Օրթայլի կիրակի օրը թուրքական Հուրրիեթ թերթում հրապարակված հոդվածում։ «Երկու եղբայրական պետություններ» վերնագրով հոդվածի հեղինակը ընդգծել է, որ Արևմտյան Ադրբեջանի վերաբերյալ քննարկումներին պետք է մասնակցեն ոչ միայն պետական կառույցների ներկայացուցիչներ, այլև գիտնականներ և վերլուծական կենտրոնների աշխատակիցներ։ Նման միջոցառումները պետք է անցկացվեն նաև հանդիպումների և սեմինարների տեսքով, գրել է Օրթայլան։ Նա նշել է, որ Թուրքիան պաշտպանում է Ադրբեջանի դիրքորոշումը և ներկայիս Հայաստանի տարածքից բռնի տեղահանվածների իրենց պապենական հողերը վերադառնալու անհրաժեշտության վերաբերյալ։ Սա մարդու իրավունքների հիմնարար սկզբունքներից մեկն է, ընդգծել է գիտնականը։ Օրթայլը նշել է, որ Զանգեզուրի հարցը նույնպես պետք է լուծվի։